Բանձրի քաղաքացիների կացության ակտերի գրանցման կենտրոնի նախկին շենքը վերածվել է աղբավայրի։ Այստեղ ամենուրթափված են մի շարք փաստաթղթեր ու արխիվներ, պետական փաստաթղթերի նմուշներ ու անգամ քաղաքացիների լուսանկարներ։ Բանձրի քաղաքացիների կացության ակտերի գրանցման կենտրոնը 2013-ից հետո տեղափոխվել է Բանձրի քաղաքապետարանի առաջին հարկ։ Վերջիններս իրենց հետ տեղափոխել են փաստաթղթերի մի մասը։ Քաղաքացիների կացության ակտերի գրանցման Վանաձորի տարածքային բաժնի պետ Հասմիկ Այվազյանը հրաժարվեց մեկնաբանել ստեղծված իրավիճակը։ Մինչ այդ վերջինս լրատվամիջոցների հետ զրույցում նշել էր, որ իրենց հետ տեղափոխել են միայն կարևոր փաստաթղթերը։ Նախկին շենքում մնացած փաստաթղթերը, որոնք ըստ քաղաքացիների կացության ակտերի գրանցման ղեկավարության անկարևոր են, պետք է ոչնչացվեին այդման եղանակով, որը չի արվել շուրջ 4 տարի։ Փաչեմատինյան, Էդվարդ Արզումանյան, Մոլորակ։